Ավստրալիայի Վիկտորիա նահանգում ոստիկաններն արցունքաբեր գազ և ջրաշիթ են կիրառել վերջ տալու տեղի բանդերից մեկի բանդարկյալների բողոքի ակցիային։ Ֆուլհամ ուղիչ կենտրոնի բանդարկյալները բոյկոտել են և անկարգություններ հրահրել, նրանք դժգոհում են արբանյակային հեռուստատեսություն դիտելու հնարավորությունից իրեն զրկելու որոշման առնչությամբ։ Հաղորդվում է, որ անկարգության հրահրողներին տեղափոխել են այլ բանդ և հնարավոր է նրանց նոր մեղադրանքներ առաջադրվեն։